Սամվել Կարապետյանի գլխավորած ուժը՝ «Ուժեղ Հայաստան» կուսակցությունը, մասնակցելու է հունիսի 7-ի կայանալիք ընտրություններին և վարչապետի թեկնածու է առաջադրել Սամվել Կարապետյանին։ Ձեր վերաբերմունքը։ Ճանաչում եմ, Մոսկվայից է ճանաչում։ Շատ լավ է մարդ, ինչ։ Շատ լավ մարդ։ Կուզեք ինքը Հա, որ ժողովրդին տերևնող մարդ է Մոսկվայի մեջ։ Հա, իմացել եմ։ Հա, բայց ես իրան չեմ ճանաչել։ Կտեսնի, գաբրին կտեսնի։ Ես իրա համար մեր երկու օր առաջ տելևիզորով տեսա, ժողովուրդը գոհ են։ Իրա համար խոսային։ Ո՞ւմ համար։ Սամվելի համար, Կարապետյանին, ես էլ եմ Կարապետյան։ Տեղյակ եք, որ Սամվել Կարապետյանը իր թիմով, իր կուսակցությամբ գալիս է ընտրությունների։ Ձեր վերաբերմունքը սրա մասին։ Նորմալ է։ Նորմալ է, քանի որ եթե ներկայները ընտրության իրավունքից զրկում են իրենք իրենց, նոր ասեցի, թույլ են։ Վերևներն են դնում խաղաքարտին իրենց քարտերը, խաղասեղանին իրենց քարտերը և սկսում են խաղալ։